Ուրեմն ես չգիտեի, որ իմ երկրում այսքան թրքացած, թրքապաշտ հայեր ունենք։ Այս երգը տեղադրելուց հետո, որ Նիկոլը եթե 300 հազար ադրբեջանցի բերի Հայաստան, ինչ երգ կկատարվի Հայաստանում, մի հատ նայեք ինչեր են ինձ գրում։ 300 հազար ադրբեջանցիներից առաջինը արդեն այսօր ժամանել է Հայաստան։ Նիկոլը մեր երկիր բերում է, իմացի, 300 հազար ադրբեջանցի, մեզ զրկելու են մեր հողից ներսից էլ փաստացի, 300 հազար։ Ինչ ա գրել։ Թուրքը քո երազանքն ա։ Ինչ ես թուրքերին հրավիրեմ մեր երկիր։ Այ փչացածներ։ Թուրքերին ես եմ ձեր երկիր հրավիրեմ, թե ձեր սիրելի վարչապետը, հələ մի հատ ուշքի եկեք, էլի։ Գրում են՝ սաղեջը թուրքերա, թուրքերը, թուրքեր ես սիրեմ։ Իհարկե սաղեջս թուրքերա, որովհետև թուրքերը ինձ ատելով ատում են։ Ես թուրքերի վախնեմ, ահու սարսափնեմ։ Ինձ ատում են թուրքերը։ Նիկոլին սիրում են թուրքերը։ Այստեղից մի հատ գոնե ուղեղներդ շարժեք, էլի։ Նիկոլին սրտիկներ են դնում թուրքերը, ունքերն եմ ասում։ Ինձ էլի ինչ ասես գրում են։ Տարբերությունը ջոկում եք, մեկ էլ այն կոմենտները, որ ամեն օր էջիս վրա տենում եմ, Գագոյի տեսինչ, Գագոյի տենինչ, Գագոյի տենինչ, զզվանքներ ու տականքներ։ Դե հիմա լսեք ուշադիր։ Մինչև Գագոն էլ եմ եղել բլոգեր ու արդեն ճանաչված բլոգեր։ Գագոյի ծանոթանալու ժամանակ էլ եմ բլոգեր եղել, Գագոյից հետո էլ եմ բլոգեր մնում ու Գագոն ոչ մի կապ իմ գործունեության հետ չունի։ Հանկարծ չփորձվեք այդ մարդուն խառնեք իմ գործերի հետ կամ էլ ինձ այդ մարդու գործերի հետ, որովհետև արդեն զզվացրել եք, ստեղս եք հասցրել։ Ինչա, կրակն ընկավ այդ մարդը, որ ինձ ազատեց։ Հա, մի քանի կոմենտ էլ սրան վռնդեք Հայաստանից, սրա դես արեք, են արեք։ Գիտեք ինչ, այս կոմենտ գրողները իրանց դեմքերը լրիվ բացում են։ Зато տեսնում ենք, թե Հայաստանում ինչքան թուրք ունենք վերընկած, թրքացած հայեր, ձեր գեների մեջ թուրքի գեներ ա հոսում, որ դուք այ տենց երազում եք թուրքեր կա, մեկն էլ գրել ա, հա կարող ա և գան, ինչ, չոռը քուպինչ, ինչ։ Մեկն էլ Սաֆարով ա ինձ վախացնում, ջոյ, մամա ջան, նոր հիշեցի, Սաֆարով ով ա ինձ վախացնում, ասում ա, արա, դուք ով եք вообще։ Սաֆարովի նմանները как раз таки որ Հայաստան մտնեն, դուք եք էդ ուզում։ Դե դուք ձեր վիճակը պատկերացրեք, էլ արդեն խոսալս էլ չի գալի, պրոստը ձեր նմանների հետ մարդ չգիտի ոնց պայքարի, էլի, խե այսքան տոկոսը իմ Հայաստանի սենց զիբիլ դուս եկավ։ Յախք, փու, как раз таки ձեր նմանները պետք է այսպես չքվեն, գնացեք Ադրբեջան, Թուրքիա, ձեր սֆատն ու ֆասոնը Հայաստանում չտենանք ոչ մեկս։ Թող հայրենասեր մարդիկ Հայաստանում ապրեն, ովքեր Հայաստանի գինը գիտեն ու Հայաստանից մի կտոր բաժին թուրքին չեն տա ու չեն թողա, որ թուրքի ոտը Հայաստան մտնի։ Հասկացաք, այ ոչխարներ։